Այո, չեմ վախենա ասել, դարակազմիկ փոփոխություն է, շրջադարձային նշանակության բովանդակային փոփոխություններ ենք իրականացրել, հեղափոխական նշանակության փոփոխություններ ենք մեկնարկել, ստարտը տվել։ Ուղղակի չեմ ուզում լսել, մեկ վարկյան լսելուց հետո արդեն զգում եմ, որ անիմաստ է լսելը։ Չէ։ Ինչի՞։ Հետաքրքիր չէ արդեն։ Չէ։ Ինչի՞։ Ջղայնացնող բաներ շատ են անում։ Թանապես հոգնեստում ջղայնացնում ա։ Ձանձրալի ու զզվելի։ Դարակազմիկ փոփոխությունների, աննախադեպ հաջողությունների, սենսացիոն նորությունների մասին Փաշինյանի ելույթը հիմա արդեն ջղայնացնում է ժողովրդին։ Փաշինյանն ու հպարտ ժողովուրդը, որ 3 տարի առաջ միասին քայլել են, միասին դմդմ հու արել, այլևս չեն ուզում իրար սեր խոստովանել։ Այնքան շատ հիասթափված ու հուսահատված ենք, որ չի ասած։ Ոնց որ ժողովրդի խաղալիքի տեղ դրած լինի, ոնց ուզում, ինչ ուզում, մի քանի հոգով։ Գնացել ենք իրա հետևից։ Գնացել ենք։ Հա, գնացել ենք իրա այն ժամանակները միշտ հետը քայլել ենք, մանենք եկել։ Սպասել ենք դեպի լավը, ինչ որ փոփոխությունների, բայց դեպի վատն է գնացել ամեն ինչ, չգիտեմ։ Ինչքան կարելի է սենց խապված ու հալածված ու անիծված ապրի։ Տիկին է լսել է Փաշինյանի ելույթը, ասում է առանց նրան լսելու է լավ գիտի, թե ինչ պետք է ասեր։ Որքան կարելի է սուտ խոսել, որքան կարելի է խաբել մարդկանց։ Առավոտ սուտ է խոսում, երեկոյան սուտ է խոսում, կեսօրին սուտ է խոսում, չէ՞ լամանչում։ Բայց չեք իմացել, Հայաստանի ամենաքրիստոնյա կառավարությունը այս ընթացքում լավ հաց է տվել կալանավորներին։ Մարդիկ չեն մոռացել 1 տարի առաջ էլ նույն ազգային ժողովի ամբիոնից Փաշինյանը հպարտանում էր, զինվորներին ելակ են տալիս։ Ավելի լավ ասված նան, քան սե կլուբնիկը ուտեն 10,000 հոգի, լուսի նման տղեկ էթան ընգնեն մսաղացի։ Քայլողների իշխանությունը միայն արդյունք ու տարապանք բերեց մեր երկրին, պնդում է Տիկինը, ասում է բարեկեցիկ կյանք էին ուզում, հիմա նույնիսկ ամաչում են լավ ապրելու մասին մտածել, ընդամենը անվտանգ ապրել են ուզում։ Վախով ես քնում, որ մտածում ես հեսա նորից քեզ երկնքից եսի միջ կրակներ կթափի քո ընտանիքի, քո երկրի վրա, քո ժողովրդի, քո ազգի վրա։ Իսկ դարակազմիկ փոփոխություն իհարկե տեսել են բոլորովին վերջերս։ Տարակազմի շատ ուժեղ փոփոխություններ են արել, երևի Ղարաբաղի կեսը հանձնելով, չէ՞։ Այսօր էլ Ալիևը հարցազրույց էր տալիս, ասում էր անպայման կբացվի Զանգեզուրի միջանցքը, դա երևի տարակազմի փոփոխությունները։ Իսկ այս տղամարդը սիրում է Փաշինյանին, կարմիր խնձորներից է շատ, գործող իշխանության արժանիքները դժվարանում է թվարկել։ Ինձ հիմա շատ մեծ հաճույք է հասկացություն է։ Ինչն էր հաճույք պատճառում, օրինակ ասում է դարակազմիկ փոփոխություններ են քարել էս 3 տարում, համամիտ եք, ինչ դարակազմիկ փոփոխության ականատեսնեք եղել։ Ինչ ես չի գիտեմ, ինչ արի, բայց ես սաղուն իրար հետ ես առավտուրի մանեմ, հա ես ուզում եմ նրան մեծ հաճույքով։ Ես ընդհանրապես իրան շատ հավանում եմ, իր կողմնակիցն եմ, ինչ էլ որ ասում է ինձ համար ընդունելու է։ Ինչ էր ասում, դե հիմա կոնկրետ ինձ չեմ կարող այդպես հիշել։ Երբ որ ասում էր Շուշին մռայլ դժգույն քաղաք է, եւս հավանում եմ։ Քաղաքի չէ, դա կոմ չեմ դրան, բայց դե երևի ստացվեց ինչ էր այդ պահերին իրա մոտ, բայց դե դա սխալ է, ոնց կարող է ասել Շուշին։ Հաճախ եք նկատում, որ մոտը ինչ որ բաներ լինում են։ Լինում են, ընդհանրապես ինքը որպես ղեկավար մի քիչ թույլ էր, դրա համար էլ թույլ տվեց այսքան պատմությունների մեջ ընկնի, այսքան կանները հավաքվել իրա գլխին։ Սիրում եմ, չեմ հասկանում։ Ես սիրում եմ իրան։ Այս տիկնոջ համար էլ Փաշինյանի ասածը ընդունելի է, հիմնավորումներ ունի, գիտի ինչն է փոխվել այս 3 տարում։ Հենց այն, որ հիմա մենք չենք տեսնում ալիգարխները իրենց թիկնազորի մեքենաներով ամբողջ քաղաքը փակում են, որ իրենք անցնեն, դա առաջադիմություն չի։ Դժվարանում է հիշել, թե երբ որ օլիգարխի շարասյունն է խախտել իր անդորը, չի տեսել, պատմել են, հիմա էլ հաստատ չի տեսնում Շոշ Շուշի ճանապարհը, որ հայերի առաջ երկար փակվում է, որպեսզի ադրբեջանական շարասյունները անցնեն։ Ես ուզում եմ խաղաղություն, երկրում հանգստություն, մայրերը էլ չլացեն, երիտասարդ կանայք սև հագուշ չհագնեն։ Բայց կա հիմա մեր Հայաստանում այնպիսի ուժ, որ այդ ձերասասները… Ես միակ ուժը համարում եմ Ռոբերտ Քոչարյանին։ Միակ ուժն եմ համարում նրանում, որ ինքը կկարողանա գոնե ժողովրդին հանգիստ խում պարգևել։ Հայաստանը գնում է դեպի անդունդ, այդ մեկը փաստ է։ Պարոն Քոչարյանի ժամանակ ես ինչ-որ լավ բան տեսել եմ, անկեղծ ասած։
Գներեք, բայց ինչու մի անգամ սկսեցիք խոսել Քոչարյանից? Փաշինյանից էի ես հարցում։ Փաշինյան, հասկան, ուզեմ ասեմ, մեկից մի բան տեսել եմ, ընդհանուր Հայաստանի վիճակն եմ ուզում ասեմ։ Ասում եք, ինչու անցավ Քոչարյան։ Քոչարյան վաղ լույս էր Լևոն Տեր-Պետրոսյանը, որ խավարել էր։ Քոչարյան եկավ, լույս տվեց։ Ոչ թե իրան գովում եմ, չէ, ես ագիտացիա չեմ անում, ով ուզում է ընտրի, ուզում է չընտրի, բայց այդ մարդուց ես տեսել եմ։ Ես հիմա չեմ էլ ապրում սկի, պարոն Փաշինյան, ինչի մասին եք խոսում, վերն առած քամի եք անում, ընդամենը քամի։ Գայանե Բալայան, Նորա Շարբաթյան, Հայլուր։